Կասեք, ինչ խնդիր է առաջացել, ինչու են փեթակում գործադուլ իրականացնում։ Քուրիկ ջան, ուրեմն փեթակում գործադուլն իրականացնում առաջի հերթին նրա համար, որ այս ճանապարհը տեսնում եք, այս ճանապարհը ինչի համար է փակվել։ Պետք է ինչ որ մեկը գա, որ պատասխանի այդ հարցին, թե խիա այս ճանապարհը փակ, որովհետև անհիմն փակվել է ճանապարհը մարդկանց, որը բերում է շատ մեծ խոչընդոտների, այսինքն շուկան փակվում է։ Կարճ կոնկրետ ասեմ, որ հասկանալի է, ասում եմ ես։ Ռեսուրս չկա, որ այսքան ժողովրդին տեղավորեն ինչ-որ շուկաների մեջ։ Հետագայում ինչ-որ մեկին կխնդրենք մեր մեծահարուստներից, կասենք, մի հատ շուկա կսարքի, կեթանք, մի հատ մենք հասկանանք ինչ ենք անում։ Մեզ պետք է համ ժողովրդի պատժերշկա այս պային, որովհետև այս ժողովուրդն է պահում այս երկիրը։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք ակնարկում եք, որ միտումնավորը այնպես են անում, որ փետակը այլևս չգործի։ Իսկ իշահում։ Իշա արդեն խաղակարտը չբացենք, ոչ մի խաղակարտ պետք չի մեզ բացել, մենք ուզում ենք մեր շահերը պաշտպանել։ Հիմա մեր շահերը պաշտպանելու համար ժողովրդի շահերը մենք Տեր Տիրական չունենք, մենք ունենք Հիսուս Քրիստոս Տեր Աստված, չունենք ուրիշ մարդ, ժողովուրդ ջան։ Հիմա մենք ինչ է, ում պետքա լավ դիմենք, մարդկային ում դիմենք, որ այս հարցին լուծում տան։ Որևէ տեղ չեք փորձել դիմել։ Փորձել ենք, բոլոր տեղերը փորձել ենք։ Հիմա էլ մինչև դեկտեմբերի 31-ը պետք է ճանապարհը փակի։ Մինչև դեկտեմբերի 31-ը որտեղից այդ տեղեկատվությունը 100%-անոց տեղեկությունը հերիքա Յանդեքսի բանով մտնում ես արդեն նավիգատորները այսօր 21-րդ դարնա Քուրիկ ջան։ Փորի փողոցը, Քրիստափորի փողոցը փակալն է, ի՞նչ մասինով խոսքը։ Հիմա խնդրում ենք, ով ով պետքա կա, չենք բացելու, այսօր էլ, վաղն էլ, միսուրն էլ, մեկը չենք բացելու, հաստատ ասեմ ձեզի։ Մենք հասկանանք ինչ անում, նոր բացվենք, հասկանանք, մենք էլ աշխատում ենք, մնում ենք ստեղ, ինչ է մեր հետ կատարվում, գնում ենք այս երկրից, բայց չենք ուզում գնանք, որովհետև ընտանիքներ ունենք, գերեզմաններ ունենք, ծնողներ ունենք, երեխեք ենք դաստիարակում։ Քանի ՍՊ ներկայացուցիչ կա այստեղ։ 800 անուն։ 800 անուն ՍՊ-ի ներկայացուցիչ կա։ Մի 1500 երևի 2000 անուն Սուրմալույում։ Դե հիմա արդեն քիչ այս պայթունից հետո։ Ժողովուրդ էտա, մենք գործադուլ ենք անում, մենք ուզում ենք, որ այս մեր ժողովուրդը այս 2500 հոգին հասկանա, ինչ է կատարվում։ Էնկոմի ժողովուրդն էլ ի միջալոց ուզում ունեն, չի որ մի քանի օր առաջ էլ Սուրմալուի ժողովուրդ էին էլ Էնկոմից Արշակունյացը էլի նորից պայքարում, որ ինչ որ բան անեն։ Նրանք էլ են ժողովուրդ, նրանք էլ են մեր ժողովուրդը, մեր մարդիկ, մեր ժողովուրդն է դա։ Հիմա ինչ ենք անելու այս հարցադրումը։ Մեր տեղի փողերը ամենաթանկն է։ Ցելի Կովկասում, Երևանում մենակ չէ, Սաղ Կովկասում ամենաթանկ տեղի փողը Փեթակ տոնավաճառի փողերն է։ Էդի կլուծենք իրանց հետ, էդի հասկացանք, բա էսի ում հետ ենք լուծում։ Այս հարցը ում հետ ենք մենք լուծելու։ Որ մնանք Հայաստանում, չէ, քոչելու ենք ժողովուրդ ջան, այդքան բան։ Շատ արտակարգ իրավիճակների նախարարությունից հոգապես շնորհակալություն։ Ես շատ շատ լուրջ եմ ասում, մեր ոստիկաններից շնորհակալություն, բուժազնակազմից շնորհակալ ենք։ Ինչ անեն այդ մարդը։ Չէ, նայեք, դուք հարց տվեցիք, ինչ պետք է անի այնը, արեց մարդը, խնդրեցինք, ասենք ճանապարհի կեսը, ասեց հարց չկա։ Հիմա ինչ պետք է անի։ Խնդիրները բոլորը, չէ, կարան կապուտ իրանք սիրուն այն Էնկոմը փագեն, ճանապարհը սիրուն, որտեղ վտանգավոր է։ Հետո նա քցե շոշին գնացել է։ Էսի արդեն իրականում միտումնավոր է։ Էդի չեղա վտեն ժողովուրդ ջան, չի կարելի անել տենց այս ժողովրդի գլխին։ Ես էսի մեսիջել եմ թողում։ Չեն կարանալու այս ժողովրդին տեղավորեն, հասկացեք։ Արդեն սա կլինի ոնց որ ոնց ասեմ, որ չեք ուզում թողեք փախեք Հայաստանից, գնացեք որ երկին ուզում եք ապրեք։ Խի եթանք ուրիշ երկրին հարստացնենք, խի եթանք ուրիշ երկրը ծաղկացնենք։ Այդքան բան չեմ իմանում, չգիտեմ էլ, այսինքն տանք անտարակուս վիճակ է 2500 հոգին հայելեն են, դուս հասկանան ինչ է կատարվում։ Իսկ չեք պատրաստվում նաև այլ քայլերի դիմել, փորձել որևէ կառույցի դիմել։ Կառույցներից ասենք դիմելու կարիք կա բոլորին էլ։ Հիմա ասենք նոր հիմիկա մերս գործադուլը հետ է, որ ասենք բոլորն է տեղյակ լինեմ, որ ասենք ես ուր վատը գիտեք որ լավ մենք վաճառի աշխատողները բոլորն էլ ուզում են նորմալ հունով աշխատեն։ Հիմա նորմալ հունով աշխատելու համար պետք է այս ճանապարհը բաց լինի, որտեղ համ այս ճանապարհի փակելնելը խոչընդոտում է հաճախորդների այցելությունը,
համել խոչընդոտում է մեր առևտրի նորմալ ընթացքին։ Իսկ այստեղ ստուգումներ հրդեհից հետո իրականացվել են։ Հա, ոչ չեն իրականացվել։ Իսկ որևէ խնդիր չկա այստեղ նաև անվտանգության հետ կապված եւ այլ, գուցե ուղղակի այսպես մարդիկ մտահոգություններ ունեն, դրա համար չեն գալիս։ Մենք աշխատել դրա համար, ասենք մենք գիտենք, որ ոչ մի խոչընդոտ խնդիր չունենք։ Եթե ինչ-որ խնդիր խոչընդոտ լիներ, պարզաճային թողելու աշխատենք, որտեղ դրանից առաջ մեկ շաբաթ թե քանի օր փակ ա եղել, չենք աշխատել, որպեսզի գան ստուգումներ անցկացնեն։ Այդ իրանց այդ մեկ շաբաթ 10 օր բաժար լինելա, եկեք մեկ տեսել են ստուգումներ անցկացնել, դասնա բան ցախ գայեք գալիս են անում են, ասել են որ աշխատենք, այսինքն մեզ մոտ ամեն ինչ նորմալ է, բացի այդ տնօրինությունն էլ, ասենք իրանց աշխատանքները անվտանգության հարցերով ապահովելա։ Մենք չի որ ինչ որ խնդիրներ կա, որ չէ, հավատո պետք տոնավաճառը բացի էլ ես խնդրում եմ, պետք տոնավաճառը բաց է լինելու, պետք տոնավաճառը շատ մեծ շուկա է, ինքը տալիս է, դաժե բոլոր մանր շուկաներին, ում որ գիտեք, տալիս է ապրանք, ներմուծողները շատ են, նորմալ շուկա է, թող ժողովուրդը գա, վտանգավոր բան չկա։ Իսկ եթե դուք դուրս եք այսպես մղվում, այսինքն եթե փեթակ տոնավաճառը եւս դուրս է մղվում, այդ դեպքում ով կա դուրս է եկել, փեթակ չենք իմանում ով կլինի։ Այսինքն շուկայումով կարող է ձեր տեղը զբաղեցնել։ Շուկայում նայեք ո՞նց ո՞նց է, շուկայում զբաղեցնելու տեղը չի, խնդիրը չի, քուր։ Նայեք ո՞նց է ժողովուրդը, ժողովուրդը, ասենք այսքան ժողովուրդը, բիզնեսմենները որտեղ է տեղավորելու շուկա։ Եթալու են ասեն դեմեզի շուկա դուր։ Հիմա որ սա այս շուկաներին մերցնում են, որտեղ է շուկա տալու, որ մենք եթանք այդ շուկան վերցնենք, աշխատենք, թող համբերեն մի երկու տարի, ում էլ դիմենք, ինձ թվում է, ասենք ում էլ դիմենք, դիմենք Ալեքսայան Սամվելին էլ կդիմենք, Ծառուկյան Գագոյին էլ կդիմենք, ում էլ դիմենք, ասենք մեզ հիմա շուկա սարքեք, կսարքի Սուկյասյանը ունի դե մի քանի հատ ունի, դեն ինչ դիմենք Սուկյասյանը։ Տենց ճովուր ջան, ձեր ցավը տանեմ, ձեզանից շատ շնորհակալ ենք, ապրեք, հետևողական լինենք, հա, իրար այսպես թեւ ու թիկունք եք դուք մեզի, մեր լրագրողն եք, ձեզ շատ սիրում ենք։